Այստեղ կարող է լինել ձեր գովաստային հոլովակը։ Թալինում ստեղծվել է հայազգային կոնգրեսի գրասենյակ։ Գլխավոր դատախազի նախին տեղակալ Գագիկ Ջանգիրյանը անդրադարձավ մարտի 1-ի իսպանություններին։ Եթե դրանց մեջ կասկածվեին կամ հնարավոր լիներ այդ հանցագործությունները բարդել ընդդիմության վրա, մեր վրա վաղուց մեզ դրա մեջ մեղադրած կլնեին, դատած ու դատապարտած կլնեին։ Իսկ տեղի բնակիչները արմատական գործողությունների կոչ էին անում։ Մի մեր պայքարի ձևը ժողովրդության, մի քիչ մեր, մի քիչ էլ, ինչ որ ճիշտ է, ճիշտ է։ Ես համաձայն եմ, կոչտասել մի քիչ տուն ու տամփոցել է պետք։ Մի կարծես իշխանությունները հենց տմես, թողնեն իրանց աթորները, թողնեն քերենան։ Սարդարաբադի երկը ոնց է ասում, ասել է, երբ էլ չկա, երկու չար։ Այո։ Խենթերն են գտնվում։ Այո։ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Գալուս Սահակյանը այսօր անդրադարձավ Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու դիմաց երկու շրջան հանձնելու մասին խոսակցություններին։ Ըստ պարոն Սահակյանի, դա Թուրքիայի խաղն է։ Գոնե մի բան արեք հայեր, որպեսզի մենք էլ դրա հետևանքով անենք։ Խնդիրը չի փոխվել, միայն ու միայն Ղարաբաղի կարգավիճակից հետո նոր կկարողանանք բանակցել ցանկացած խնդրում։ Դիվանագիտական հարաբերությունները թուրքական կողմը իրենց գողանն են դարձրել եւ երբ ուզում են կլկլացնում։ Այսօր մեկնարկել է մշակութային ցեղասպանության ներառված գիտաժողովը, որին ելույթ ունենալով Հոյդա խմբակցության ղեկավար Վահան Հովանեսյանը նշեց հետևյալ օրինաչափությունը. Որքանով ժողովուրդը համարում է կրոնական հոգևոր արժեքները կարևոր, այդքանով այդ ժողովուրդը ավելի է հպարտանում իր երկրով։ Ամենից կրոնական եւ հոգևոր արժեքներին հավատացող ժողովրդները, իռլանդացիները, լեհերը ու թուրքերը ամենից շատ են հպարտանում իրենց երկրներով։ Ամենից քիչ են հպարտանում իրենց երկրներով ռուսները, հայերը եւ հույները։ 103-ամյա Մարի Վարդանյանը ցեղասպանությունից հետո տեղափոխվել է Հալեբ, իսկ 37 թվականին եկել է Խորհրդային Հայաստան։ Այստեղ անցկացրած իր առաջին տարիներից Տիկին Մարին դժգոհ է։ Սիբիր ղրգեցին, մենք չենք գնացել, չէ։ Փառքած, շնորհակալ եմ ասում։ Այդ մեկից բացակայեն չենք գնացել, չէ։ Փաշ վախը վախեցել եմ, օղորմածը բարգելը։ Ասել եմ թքնի, ես կսպասեմ, ամեն քիշերը սպասում ենք, որ մեզ կտանեն։ Ազգային նոր պահպանողական շարժումը բողոքի ակցիա է անցկացրել Վրաստանի դեսպանատան մոտ, պահանջելով ջավակում pedagogական կարգավիճակ տալ հայոց լեզվին եւ հայ առաքելական եկեղեցուն, ինչպես նաեւ վերացնել Բավարիայի անցագետում տիրող իրենց ասելով հայտարարակ բարքերին։ Դեսպան Տաբատաձեն ցուսարարներին չընդունեց, ըստ շարժման ղեկավար Էդուարդ Աբրահամյանի. Մենք ընդհանրապես քաջատեղյակ ենք, որ Վրաստանի դեսպանը չի փայլում իր դիվանագիտական էտիկետի գիտելիքներով, տգետությունը ասեմ, թե էտիկետի չիմացություն ասեմ, ինքը իրենը արդեն ցույց տվեց։ Մեր կազմակերպությունը դիալոգի ձեռք մեկնեց, որը որ վրացական կողմը փաստորեն չընդունեց։